Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Աշխատանքային խորհրդակցությունը տեղի ունեցել Լոռու մարզպետանում, քննարկվել են շաբաթվա անելիքները, մարզպետանի ստորաբաժանումների ներկայացուցիչներն Արթուր Ալբանդյանին է ներկայացրել կատարված աշխատանքների մասին տեղեկություններ, օրակարգային հարցերից առավել ուշագրավների մասին առաջարկվող տեսանյութում։ Խորհրդակցության սկզբում Արթուր Ալբանդյանն ամփոփեց վարչապետի այցը մարզ անդրադառնալով հանձնարականներին։ Մարզպետն իր գովնակությունը հայտնեց այն կարևոր խնդրի վերաբերյալ, որ կառավարության որոշմամբ Վանաձոր և Ստեփանավան քաղաքների զարգացման ծրագրերը ներառվել են Ասիական բանկի ֆինանսավորման պլանում։ Ալբանդյանը վարչությանը հանձնարարեց նշյալ համայնքների ղեկավարության հետ եւս մեկ անգամ ճշգրտել քաղաքների զարգացման ծրագրերի մանրամասները կառավարություն ներկայացնելու համար։ Մասնավորապես մարզ կենտրոնն նախատեսվում է կատարել 20 միլիոն ԱՄՆ դոլարի ներդրում, որը շրջադարձային նշանակություն կունենա քաղաքի զարգացման հիմնախնդիրների իրականացման գործում։ Այս տարվա ընթացքում արդենից կսկսվեն նոր նախագծային աշխատանքներ, իսկ 2017-ին աշխատանքները բուրըն ընթացք կստանան։ Վանաձորի ճոպանուղու կառուցման վերաբերյալ էլ մարզպետը հանձնարարեց աշխատել Վանաձորի քաղաքապետարանի հետ վարչապետին հիմնավորված նախագիծ առաջարկ ներկայացնելու համար։ Լոռու մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանը զեկուցեց օրեր առաջ Չինաստանի ժողովրդական հանրապետության Շանսի նահանգի պատվիրակության Լոռու մարզ այցելության արդյունքների տնտեսական համագործակցության ուղղված պայմանավորվածությունների մասին։ Մասնավորապես նշելով, որ արտահայտվել են էներգետիկայի, ապակու, կերամիկայի արտադրության, զբոսաշրջության և լեռնարդյունաբերության ոլորտներում փոխհամագործակցության օգտին։ Ուրեմն իրենք առաջարկեցին իրենց կողմից, որ շատ հետաքրքիր կլինի Լոռու մարզում ապակու և կերամիկայի արտադրությունը։ Կերամիկան իրենք երեսապատող սալերի մասով են կերամիկան անվանում։ Պիտակ քաղաքի մեկ սենյականոց բնակարանների 50 շահառուների ապահովման գործընթացի մասին եւս զեկուցեց Ասլանյանը։ Փաստորեն յուրաքանչյուրին 3 միլիոն դրամ միանվագ հատկացում կլինի, իսկ մարզի գյուղաբնակ 318 ընտանիքների խնդիրը վերջնականապես կլուծվի 2017 թվականի ընթացքում, ընդհանուր առմամբ 2.6 միլիարդ դրամ ֆինանսավորմամբ։ Մարզպետանի աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանն էլ մարզպետին ու գործընկերներին տեղեկատվություն հայտնեց այն մասին, որ Լոռու մարզպետանի ֆինանսական աջակցությամբ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտակերտի վարչական շրջանի ծիծեռնակ և գուգարկ ճամբարներ հրավիրված թվով 30 դպրոցականի հանգստի կազմակերպման վերաբերյալ նշվեց, որ երեխաների առօրյան կազմակերպվել է լավագույն ձևով։ Նրանք էքսկուրսիայով եղել են Հովհաննես Թումանյանի տուն-թանգարանում, Սանահինի վանական համալիրի և մարզի այլ պատմամշակութային արժեք ունեցող հաստատություններում։ Բերքահավաքի ընթացքի առաջիկա աշնանացանի աշխատանքների մասին զեկուցեց գյուղատնտեսության ու բնապահպանության վարչության պետ Գրիգոր Հակոբյանը, նրա հավաստմամբ մարզում բավարար բերքատվություն է ստացվում հացահատիկային կուլտուրաների, արդյունքները բավականին գոհացուցիչ են։ Նոր ուսումնական տարուն անդրադառնալով Արթուր Ալբանդյանը կրթության, մշակութային և սպորտի վարչության պետ Մինա Սադյանին հանձնարարեց բոլոր պայմաններն ապահովել մարզի դպրոցներում դասընթացները կազմակերպված անթերի սկսելու և անցկացման համար։ Այս ամառային հանգստի օրերին նախատեսվում են նաև էքսկուրսիաներ։ Էքսկուրսիաների նպատակը հենց դա է, որ երեխաները այդ տարիքի ճանաչեն իրենց հայրենիքը, ու ճանաչելով ես վստահ եմ ամուսված, որ շատ ավելի կսիրեն, շատ ավելի կկապվեն իրենց հայրենի հողի հետ, քան չճանաչելով։ Այս մասով ներքին տուրիզմի զարգացումը մեզ համար շատ կարևոր է, և այն աշխատանքը, որ մենք նախորդ տարիներին իրականացրել ենք հատկապես դպրոցականների շրջանում, այցելություններ, տուն-թանգարաններ, չգիտեմ, համայնքներ, պատմամշակութային արժեք ներկայացնող հուշարձաններ, այս ամեն ինչը պետք է շարունակվի նաև սեպտեմբերի 1-ից։ Մեզ համար նորից եմ կրկնում, հայրենիքի ճանաչելիությունը ամենաբարձր մակարդակի վրա պետք է լինի, նաև հայրենասիրության հետ, ռազմա հայրենասիրության հետ միասին։ Եկեք 2 սեպտեմբերից մենք նաև դրան լուրջ ուշադրություն դարձնենք, որ մեր երեխաները սկսեն հայրենիքը ավելի խորքից ճանաչելու։ Չեցին նաև այլ զեկույցներ ու հանձնարականներ։ Անետ Կապետյան, Հալետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերության Մոլորակ լրատվականի շրջանակներում շարունակվում է Վանաձորը սրտում հեռուստանախագիծը։ Այսօր Վանաձորը սրտում Արմեն Մատինյան։ Yeah, show hot, show hot.
աղոտ, դու իմ ջահել օրերի երկ սիրո մասին, ծնվել ենք ու մեծացել, ասես միասին, դու չքնավ, դու իսկ հաղաք, իմ սիրո գարում, գարումները քո արեց, սեր են միշտ սիրում եմ, որովհետև իմ ծննդավայրն է, դրանից բան ավելացնել չի կարելի, որովհետև մարդ եթե իր ծննդավայրը չի սիրում, ուրեմն ինչ-որ մի բան են չի։ Այո, պետք է սիրել ծննդավայրը, բնորանը, որը իր տակ գրկում բազմաթիվ սերունդներ է կրթել ու դաստիարակել, Վանաձորը բոլորի հարստությունն է, քաղաքը մի ընտանիք է, որտեղ մարդիկ շարունակում են հին ու բարի ավանդույթները, մեկը մեկին ծանոթ ու բարեկամ, միմյանց խնդիրներով մտահոգ, իսկ քաղաքի խնդիրները բոլորինն են։ Արմեն Մատինյանը դեռ պատանեկության տարիքից է զբաղվում հասարակական գործունեությամբ, նշում է, որ ժամանակին ցանկացած գործ ձեռնարկելիս երիտասարդները երբեք չէին մտածում փոխհատուցման մասին, գիտակցելով, որ ամեն բան արվում է քաղաքում կյանքն առավել ակտիվացնելու համար։ Այսօրվա երիտասարդությանը չի թերագնահատում, բայց վստահ է, Կիրովականի և Վանաձորի երիտասարդության մեջ տարբերություն կա, անհրաժեշտ է սերունդների մեջ վերականգնել խանդավառությունը, ինչ-որ բան փոխելու ձգտումն ու հավատը։ Մենք կազմակերպում ենք օրինակի համասեն փառատոններ, ուսանողական, ու կավայիններ, պրենրինգեր և այլն, այն ժամանակ ենտուզիազմով մարդիկ գալիս աշխատում են, իսկ այժմ մի քիչ որտեղ կոմերցիոնալիզացվել է, մարդիկ անպայման տոմս վաճառելուց են, մենք այդ առանց տոմսերի, գիշեր ցերեկ, մեր խումբ ասենք ուսխորհորդների բոլոր նախագահները մեր կազմակերպության անդամներն էին, մենք ամեն շաբաթ միջոցառումներ էինք անում, թերթ էինք տպում, ռադիոժամ ունեինք, երաժշտական միջոցառումներ, օգնություններ էինք տանում սահմանամերձ, բավականին ամեն ոլորտներում աշխատանքներ էինք կատարում, բոլորը էնտուզիազմով, առանց փողի, առանց ինչ-որ շահիտ, ուղղակի մարդիկ ցանկանում էին ինչ-որ բան անել։ Ցանկացած աշխատանքի լավագույն գնահատական այդ աշխատանքի արդյունքն է, ասում է Արմեն Մատինյանը, վերջինս ծնվել է Կիրովականում, դպրոցն ավարտելուց հետո բացարձակ գերազանցությամբ ավարտել է նաև Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի պատմության և իրավագիտության բաժինը, 1996 թվականից հիմնադրել և ղեկավարել է Նոր Սերունդ երիտասարդական միությունը, կազմակերպել է մի շարք միջոցառումներ, որոնց թվում ուսանողական գարուն, ԿՎՆ և այլն, 1996-2006 թվականներին իրականացրել է 70-ից ավելի երիտասարդական, բարեգործական, բնապահպանական ծրագրեր։ 1998-ից 2000 թվականներին եղել է Նոր Սերունդ, Պարբերաթերթի հիմնադիր և գլխավոր խմբագիր։ 1999 թվականին ընտրվել է Հայաստանի մարզերում և Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում գործող երիտասարդական կազմակերպությունների խորհրդի նախագահ։ 2004 թվականին որպես Հայաստանի պատվիրակ մասնակցել է Եվրոպայի երիտասարդական համաժողովին, Լուսաստղ բարեգործական կազմակերպության խորհրդի անդամ է, մասնագիտական վերապատրաստումներ է անցել մի շարք երկրներում, ուսանողական տարիներից մինչ օրս զբաղվում է գործարարությամբ, հիմնադրել և ղեկավարել է ձեռնարկություններ արտադրության, առևտրի, սպասարկման, տուրիզմի, տրանսպորտի և այլ ոլորտներում, այսպիսով բազմաթիվ վանաձորցիների համար ստեղծելով աշխատատեղեր, Կիրովական ընկերության տնօրենն է, Վանաձոր համայնքի ավականու անդամը, վերջերս էլ հիմնադրեց Վանաձորցիների միություն հասարակական կազմակերպությունը, որին կից գործում է Վանաձորի զարգացման խորհուրդը, որի նպատակները բազմաթիվ են։ Մենք ոլորտ առ ոլորտ քննարկում ենք Վանաձորի խնդիրները և առաջարկում լուծման տարբերակներ, ասենք տուրիզմի ոլորտում մենք առաջարկել ենք ստեղծել Վանաձորի բրենդը։ Արմեն Մատինյանը այժմ մեկ գլխավոր ցանկություն ունի Վանաձորը առավել գրավիչ տեսնել առաջին հերթին տեղաբնակների, հետո նաև զբոսաշրջիկների համար։ Երկու երեխայի հայրը վստահ է, ինչպես իր, այնպես էլ մնացած բոլորի երեխաները պետք է ապրեն ավելի լավ Վանաձորում։
Այլ թեմաներ Սուրբ Աստվածածնի վերափոխման տոնին Լոռու մարզի Ջրաշեն համայնքում տեղի ունեցել մայրություն հուշարձանի օրհնության եւ պաշտոնական բացման արարողությունը։ Հանդիսավոր բացմանը ներկա եղել նաեւ Լոռու մարզպետի տեղակալ Հովանես Թաթևոսյանը։ Սպիտակի դասաշրջանի հոգևոր հովիվը նախ ներկայացրեց օրվա խորհուրդը հայ եկեղեցու 5 տաղավար տոներից 4-րդն է եւ Տիրամորը նվիրված ամենահինը։ Մարզպետի տեղակալ Հովանես Թաթևոսյան իր խոսքում կարևորեց մարզում անցկացվող նման ազգաշահ նախաձեռնությունները։ Եկաշահից հետո դեռևս եկեղեցի ունեցող ջրաշենում Սուրբ Աստվածածնի վերափոխման տոներն է այս ժամանակացում։ Ես համոզված եմ նաեւ, որ եւ համայնքի ուժերով եւ գյուղապետի աշխատասիրությամբ մենք ջրաշենում եկեղեցի ենք ունենալու շատ մոտավոր գայում արդյոքամով եւ համոզված եմ, որ այստեղը դառնալու է յուրատեսակ հավաքատեղի։ Եվ եկեղեցին եւ հուշարձանը ստիպելու են մեզ նաեւ, որպեսզի մենք բոլորս միասին համախմբենք հայրենիքական սուգեթերություն եկեղեցու շրջանում։ Վերափոխման տոնը ջրաշենում կդառնա ավանդական յուրաքանչյուր տարի կնշվի մեծ շուկով բազմաթիվ հյուրերի ու ջրաշենցիների համախմբվածությամբ, համոզված են նախաձեռնողները։ Նախատեսվում է, որ հուշարձանը դառնալու է ջրաշեն համայնքում համայնքային համախմբման կենտրոն, այն նաև իր նպատակ ունի դաստիարակության եւ կրթության։ Մարության հուշարձանի հեղինակը Երևանի Գեղարվեստի Պետական Ակադեմիայի դոցենտ քանդակագործ Մին Պետրոսյանն է։ Շուրջ 2 մետր բարձրությամբ տրավերտինից ու բազալտից քանդակված հուշարձանը տեղադրված է գյուղի կենտրոնում երկրաշարժի ծավերված դպրոցի տեղում։ Հուշարձանի պաշտոնական բացումից հետո հոգևոր հովիվը կատարեց խաղողների կիրառություն, բերք ու բարիքի մաղթանքով։ Անետ Կապետյան, Մհեր Թաթևոսյան, Մոլորակ, Ջրաշեն։ Մալերակը շարունակում է հետևել հրդեհային եւ տեխնիկական անվտանգության ծառայության աշխատանքներին։ Անի Հարությունյանն այսօր անդրադառնում է այս օրերին հնարավոր հրդեհներին եւ դրանց կանխարգելման ուղիներին։ Ինքնագնաց մեքենաների հայտնագործումից հետո մարտա ձերքի աշխատանքը հեշտացնելու համար այն գործարկեց գյուղատնտեսությունում, որից հետո փոփոխվեց գյուղատնտեսական կուլտուրաների հավաքման տեխնոլոգիան, որի հետ միասին առաջացան նոր խնդիրներ։ Լուրջ եւ վտանգավոր խնդիրներից մեկը համարվում է հրդեհ դաշտերում եւ ցանքատարածություններում, քանի որ ծղոտը եւ խոզանը իրենցից ներկայացնում են դյուրավար նյութեր։ Մինչեւ դաշտային աշխատանքների սկսելը կազմակերպությունների ղեկավարները պետք է կազմակերպեն եւ անցկացնեն հակահրդեհային հրահանգավորում հացահատիկային կուլտուրաների հավաքման աշխատանքներում ներկայացնում գրաված մարդկանց հետ։ ՀԴՀ-ին եւ տեխնիկական անվտանգության տեսչությունը զգուշացնում է։ Անհրաժեշտ է հավաքող ագրեգատները եւ մեքենաները ապահովել սկզբնական հրդեհշիշման միջոցներով եւ սարքին կազմարիչներով։ Հացահատիկային կուլտուրաների հավաքման ժամանակաշրջանում արգելվում է տրակտորները շարգործել առանց շարժախցիկի ծածկոցի կամ բաց ծածկոցով, ավտոմեքենաները եւ տրակտորները լիցքավորել դաշտերում ոչ հատուկ դրա համար հարմարեցված տեղերում եւ հրդեհաշիժման միջոցների բացակայությամբ։ Տրանսպորտային միջոցները խոտի դեզերին, դարսակներին եւ ծածկարաններին, որտեղ պայուսավորում է կոշտկերը, պետք է մոտենան այնպես, որ շարժիչից արտացող գազի ուղղությունը լինի դեզի հակառակ ուղղությամբ։ Նրանք պետք է ունենան կազմարիչներ եւ գտնվեն դեզերից 3 մետր հեռավորության վրա։ Դաշտերում հրդեհների առաջացման հիմնական պատճառը մարդկային գործոնն է։ Գյուղտեխնիկան աշխատանքի համար պատրաստում է մարդը։ Նրա անտարբերության, տեխնիկայի կիսասարքային վիճակի կամ շարժիչից կրակ բաց թողնելու պատճառով կարող է ոչնչացվել բազմաթիվ մարդկանց կրտնաջան աշխատանքի արդյունքը։ Չոր և շոգ եղանակին բերքահավաքի ժամանակ կրակի հետ անզգույշ վարմունքը, հացահատիկային խրցերի մոտ դեն նետած չմարված ծխախոտի մնացորդը, երեխաների չարաճճի խաղը, գյուղմեքենայից արտացված կայծը կարող են դառնալ հրդեհի առաջացման պատճառ և վերածել ոսկեթորենը սև մոխրի։ Եթե դաշտում հրդեհը բռնկվի, նյութական կորուստը կլինի ահռելի։ Դրա համար բերքի պահպանությունը առաջնային խնդիր է ոչ միայն հացամշակների համար, այլ նաև մեզանից յուրաքանչյուրի։ Պահպանենք հրդեհային անվտանգության կանոնները։ Անի Հարությունյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Ինչպեսին կլինի եղանակը, կարող եք տեղեկանալ վարկյաններ անց Էռն Անտոնյանից, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս մաղթում միայն խաղաղություն։ Thank you.
Варев дзес еганаки тесутяна джакитсне хаястани азгайна грарайн хамасарани ванадзори маснатюга. Лорумор зумут яравлагуин джермастичан клиник сану тастичан такутюн. Айжум джермастичан нест кагакнери. Таширум гишер спасфуме тасне чор царекам чев ксанарек астичан такутюн. Алавердиум гишер канхатесфуме тасне йод царекам чев ксану тастичан такутюн. Спитакум гишер гадитви тасневет царекам чев ксанвет астичан такутюн. Степанаванум гишер спасфуме тасну царекам чев ксанер Куастичан такутюн. Марскентронум гишере кадитви таснеют царекам чев ксан чорса стичан такутюн. Ереванум гишере спасуме ксан мек царекам чев ересум веца стичан такутюн. Хаястани харапетутян артакар киравичак нарина харутюн тэгэкац нума ур вага огостоси таснеют хин спасуме аравляпе саранставум нари еганак. Мяйн урва еркорд хатвацум наев гишер ва арачин кесин спасуме карчате ванзрев еван проб. Камин клиним чев йот метр варкян арагутян поти джермастичане кабарцрана мекит Երկու աստիճանով։ Եղանակի մասին այսօր այսքանը, անկախ եղանակից շփտացեք հաճախ, ցտեսություն։